Այս հոլովակում եկեք լուծենք ուժի մոմենտի վերաբերյալ խնդիրներ։ Ենթադրենք, ձողի ծայրում կիրառում ենք 10 նյուտոն ուժ, որն ուղված է ձողի նկատմամբ 30 աստիճանի անկյան տակ։ Տրված է նաև, որ O կետից մինչև ուժի կիրառման կետը հեռավորությունը հավասար է 2 մետրի, այն նշանակենք R-ով, R-ը հավասար է 2 մետր։ Հիմա եկեք որոշենք, թե այս դեպքում ինչի հավասար կլինի ուժի մոմենտը։ Խնդիրը լուծելու համար նախ եւ առաջ հարկավոր է իմանալ, թե որն է ձողի պտտման առանցքը։ Այս դեպքում ընդունենք, որ ձողն ամրացված է իր կենտրոնում։ Ահա այս կետում։ Ակնհայտ է, որ եթե այս ուժը կիրառենք ձողի հենման կետում, ապա ձողը չի պտտվի եւ հետեւաբար ուժի մոմենտը հավասար կլինի 0-ի։ Նաև պարզ է, որ հենման կետից ինչքան հեռու կիրառենք ուժը, այդքան ուժի մոմենտը կլինի ավելի մեծ։ Այսինքն, եթե ուժը կիրառում ենք ձողի ծայրում, ուժի մոմենտը լինում է ավելի մեծ, քան եթե այն կիրառում ենք, օրինակ, այս կետում։ Հենց այդ է պատճառը, որ դրան բռնակը տեղադրված է դրան ծայրում, այլ ոչ թե օրինակ դրան մեջտեղում կամ հենման կետին ավելի մոտ մասում։ Եթե օրինակ դրան բռնակը տեղադրված լիներ դրան մեջտեղում, ապա դուրը բացելու համար դու 2 անգամ ավելի մեծ ուժ պետք է գործադրեիր։ Համուզվելու համար կարող ես ինքդ կատարել այդպիսի փորձ։ Շատ լավ։ Հիմա եկեք վերհիշենք ուժի մոմենտի բանաձևը։ Ուժի մոմենտը M-ը հավասար է ուժի մոդուլի F-ի եւ ուժի բազուկի L-ի արտադրյալին։ Կարևոր է հիշել, որ ուժի բազուկը գտնելու համար հարկավոր է ուղղահայաց իջեցնել ուժի ազդման գծին։ Այսինքն, ուժի բազուկը եւ կիրառած ուժը պետք է լինեն իրար ուղղահայաց։ Մեր օրինակում, ինչպես տեսնում ես, ուժը կիրառում ենք անկյան տակ։ Հետևաբար ակնհայտ է, որ այս F ուժի բազուկը հավասար չի լինի 2 մետրի։ Իսկ ինչ կարող ենք անել այս դեպքում։ Մենք գիտենք, որ ցանկացած ուժ կարելի է վերածել ուղղաձիգ եւ հորիզոնական բաղադրիչների։ Մեր օրինակում նպատակահարմար է ուժը վերածել ուղղաձիգ եւ հորիզոնական բաղադրիչների։ Հիմա եկեք պատկերենք F ուժի հորիզոնական եւ ուղղաձիգ բաղադրիչները։ Սա կլինի ուղղաձիգ բաղադրիչը, որը նշանակենք F ուղղաձիգով, իսկ սա կլինի հորիզոնական բաղադրիչը, սա էլ նշանակենք F հորիզոնականով։ Այս F ուժի մոմենտը հավասար է այս ուղղաձիգ ուժի մոմենտի եւ հորիզոնական ուժի մոմենտի հանրահաշվական գումարին։ Այսինքն, M-ը հավասար է M ուղղաձիգ գումարած M հորիզոնական։ Սակայն այս դեպքում կարևոր է իմանալ, որ միայն F ուժի ուղղաձիգ բաղադրիչն է ստեղծում ուժի մոմենտ, իսկ ուժի հորիզոնական բաղադրիչի մոմենտը հավասար է 0-ի։ Եվ իրոք, եթե ձողի ծայրում կիրառենք հորիզոնական ուղղությամբ ուժ, մենք չենք կարող այն պտտել։ Համուզվելու համար կարող ես դրան վրա հորիզոնական ուղղությամբ ուժ գործադրել եւ կտեսնես, որ այն չի պտտվի եւ դուռը չի բացվի։ Այսինքն ստացվում է, որ F ուժի մոմենտը հավասար է միայն այդ ուժի ուղղաձիգ բաղադրիչի ստեղծած մոմենտին։ Հիմա եկեք գրենք, թե ինչի է հավասար F ուղղաձիգի մոմենտը։ Այն հավասար կլինի F ուղղաձիգ անգամ նրա բազուկ։ Իսկ որն է F ուղղաձիգի բազուկը։ Ինչպես գիտենք, ուժի բազուկը գտնելու համար հարկավոր է հենման կետից ուղղահայաց իջեցնել ուժի ազդման գծին։ Այսինքն ստացվում է, որ ուժի ուղղաձիգ բաղադրիչի բազուկը հավասար է R-ին։ Այսինքն F ուժի մոմենտը հավասար կլինի F ուղղահայաց անգամ R։ R-ը հայտնի է, որ հավասար է 2 մետրի։ Իսկ ինչի է հավասար F ուղղաձիգը։ Դա կարող ենք պարզել այս ուղղանկյուն եռանկյունից։ Այս անկյունը 30 աստիճան է, իսկ F հորիզոնականը զուգահեռ է ձողին։ Հետևաբար խաչադիր անկյունները կլինեն իրար հավասար։ Այսինքն, այս անկյունը նույնպես 30 աստիճան է։ Ստացվում է, որ F ուղղաձիգը հավասար կլինի 10 նյուտոն անգամ սինուս 30 աստիճան։ Սինուս 30 աստիճանը հավասար է 1/3-ի։ Հետևաբար F ուղղաձիգը կստանանք հավասար 5 նյուտոն։ Հիմա արդեն կարող ենք տեղադրել արժեքները եւ գտնել ուժի մոմենտը։ M-ը հավասար է F ուղղաձիգ, այսինքն 5 նյուտոն անգամ R, որն էլ 2 մետր է։ Կստանանք M-ը հավասար 10 նյուտոն անգամ մետրի։ Այսինքն մենք ստացանք,
որ M-ը հավասար է F ուղղաձիգ անգամ R։ Իսկ F ուղղաձիգն էլ հասկացանք, որ հավասար է F անգամ sinus alpha։ Ստացվում է, որ ուժի մոմենտը կարող ենք արտահայտել հետևյալ բանաձևով։ M-ը հավասար է F անգամ R անգամ sinus alpha։ Այստեղ F-ը մեր գործադրած ուժի մոդուլն է, R-ը Օհենման կետից ուժի ազդման կետը ընկած հեռավորությունն է, իսկ ալֆան ուժի կազմած անկյունն է լծակի հետ։ Ամեն անգամ այս գործողությունները ճանելու համար կարող ենք այսուհետ օգտվել այս բանաձևից։ Հիմա եկեք այս բանաձևը օգտագործելով լուծենք մեկ այլ խնդիր։ Ունենք հետևյալ մեծությունները, եւ հարկավոր է գտնել F ուժի մոմենտը։ Օգտվենք հետևյալ բանաձևից։ M-ը հավասար է F անգամ R անգամ sinus alpha։ F-ը դա մեր կիրառած ուժի մոդուլն է, որը հավասար է 20 նյուտոն։ R-ը դա հենման կետից ուժի ազդման կետը ընկած հեռավորությունն է, որը ինչպես տեսնում ես 1 մետր է։ Իսկ sinus alpha-ն դա ձողի հետ F ուժի կազմած անկյան sinus-ն է։ F ուժը տրված է, որ ձողի հետ կազմում է 60 աստիճանի անկյուն։ Այսինքն, սա պետք է բազմապատկենք sinus 60 աստիճանով, որը հավասար է արմատ 3 երկրորդի։ Հաշվիչի օգնությամբ կստանանք M-ը հավասար 17.3 նյուտոն անգամ մետրի։ Ահա եւ վերջ։